ժամանակակից աշխարհում միկրոալիքային բարարարներն ասոցացվում են ժամանակի խնայողության, էլեկտրոէներգիայի տնտեսման և հարմարավետության հետ։ Սակայն հասարակության մեջ կա տարածված կարծիք, որ միկրոալիքային բարարարներում սննդամթերքը որակազրկվում է և վնաս պատճառում առողջությանը։ Դա չհիմնավորված և թյուր կարծիք է ասեկոսների շարքից։ Դա են փաստում բազմաթիվ ֆիզիկական փորձերը, որոնք անցկացվել են Daewoo ընկերության բարձրակարգ և փորձառու ինժեներների կողմից։ Կարիք չկա անհանգստանալ, քանի որ անջատվելուց անմիջապես հետո էլեկտրոմագնիսական դաշտը իսպար վերանում է, և դուք կարող եք վայելել համեղ սնունդը, խնայելով ժամանակ, որ նրանց այդ էլ սուղ է մեր օրերում։ Միկրոալիքային վարարաններն հիմնականում լինում են երկու տեսակի՝ պարզ և գերագեցած։ Պարզ մոդելներն հիմնականում բաղկացած են երկու կառավարման պտուտակից՝ մեկով դնում են քսորությունը, իսկ մյուսով տակացման ժամանակը, իսկ երկրորդ՝ գերագեցած տեսակում առկա է գրիլի հնարավորություն։ Հնարավոր է պատրաստել բազմաթիվ ճաշատեսակներ՝ ուղղորդվելով հատուկ միկրոալիքային վարարանների համար նախատեսված բաղադրատոմսերով։ Daewoo-ի Cook-MacBook մոդելը բավականին ճանաչված է և բարձր տեղ է գրավում շուկայում։ Այս մոդելն առանձնանում է անկրկնելի արտաքին տեսքով, ինչ տարածնակի շքեղություն կհաղորդի ձեր խոհանոցին։ Միկրոալիքային վարարանի բոլոր ռեժիմները, հզորությունը և ժամանակը արտացոլվում են կլոր դիսպլեյի վրա։ Խցիկը պատրաստված է ամբողջությամբ չժանգոտվող մետաղից։ Ի տարբերություն այլ միկրոալիքային վարարանների, որտեղ սնունդը տականում է անհավասարաչափ, այս վարարաններում այդ խնդիրը ստացել է իդեալական լուծում։ Խցիկում առկա են հատուկ կորմակերեսներ, որոնք անդրադարձնում են էլեկտրոմագնիսական ալիքները, դրանով իսկ ապահովելով սննդի հավասարաչափ տաքացում։ Հաճելի ակնկալ է պտտվող շամփուրը, որի վրա տնային պայմաններում կարելի է պատրաստվել շատ համեղ գրիլ կամ խորոված։ Այս մոդելում առկա է նաև կոնվեկցիոն համակարգ։ Կվարցային տաքացուցիչների միջոցով կոնվեկցիոն համակարգը խցիկի ամբողջ տարածքում ստեղծում է հավասարաչափ ջերմաստիճան, ապահովելով խմորեղեններ պատրաստելու հնարավորություն։ Սննդի պատրաստման ոլորտում Daewoo Electronics ընկերությունն ունի մեծ փորձ, որի վարապացույցն հանդիսանում է ընկերության կողմից ստեղծված մուլտի համակարգը։ Սա ոչ թե սովորական, այլ կոմբինացված միկրոալիքային վարարան է, որտեղ համադրվում են սովորական և կոնվեկցիոն միկրոալիքային վարարանների հնարավորությունները։ Հիշեցնեմ, որ Vega ընկերությունը հանդիսանում է աշխարհահռչակ կորեական Daewoo Electronics ապրանքանիշի պաշտոնական և էքսկլյուզիվ գործընկերը Հայաստանում։ Vega-ի սրահներում դուք կարող եք ձեռք բերել Daewoo Electronics ապրանքանիշի կողմից արտադրված բազմատեսակ կենցաղային սարքերը մատչելի գներով և պաշտոնական գործարանային երաշխիքով։